Գյուղատնտեսական ոլորտի մասնագետների պատրաստմանը կոչված մեր երկրի հիմնական կառույցի Հայաստանի պետական ագրարային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղի ուսանողների թիվն այսօր հատում է 1650-ի սահմանը։ Կազմավորումից ի վեր բարեփոխումներն այստեղ անընդհատ են։ Օրեցօր նոր քայլեր ու նոր մեթոդներ են ներառվում ուսումնական գործընթացն ավելի մատչելի որակով կազմակերպելու համար։ Մասնաճյուղի տնօրեն Վահրամ Հայրապետյանը ներկայացնում է բուհի հաջողությունները, խոսում առկա խնդիրների մասին։ Քանի որ Արցախ աշխարհը համարվում է գյուղատնտեսական երկիր, այսինքն ագրարային երկիր, Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունների որոշմամբ ձևավորվում է հայկական պետական ագրարային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղ, որը բնականաբար ունի իր անելիքները, խնդիրները մեր ագրարային համակարգի զարգացման գործընթացում։ Այսօր հայկական պետական ագրարային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղը միտված է որակյալ կադրեր պատրաստելու հայրենի գյուղատնտեսություն զարգացնելու համար։ Ագրարային համալսարանում գործում է գյուղատնտեսության բոլոր բաժինները։ Ունենք պրոֆեսորադասախոսական կազմ, ունենք փորձառու մասնագետներ, որոնք ի վիճակի են պատրաստել գյուղատնտես մասնագետներ, մասնավորապես ագրոնոմիայի մասնագիտության գծով, անասնաբուժության գծով, անասնաբուծության գծով, ագրարային էկոնոմիկա, ագրարային հաշվապահական հաշվառում եւ աուդիտ, ֆինանսներ, ագրարային ագրոպարենային համակարգի, գյուղատնտեսության մեքենայացում եւ բազմաթիվ այլ մասնագիտությունների գծով։ Այս ուսումնական հաստատությունում մեծ ուշադրություն է դարձվում հատկապես անասնաբուժական մասնագիտություններին, ամեն ինչ արվում է, որպեսզի թողարկվող կադրերը լինեն որակյալ ու բանի մած։ Այստեղ դասավանդում է որակյալ պրոֆեսորադասախոսական կազմ, ինչն էլ իր հերթին ազդում է ուսուցման որակի վրա։ Բնականաբար այսօր լուրջ պահանջ ունի ագրարային երկիր լինելով մեր հանրապետությունը անասնաբուժ մասնագետների, անասնաբույծ մասնագետների եւ ագրանոմ մասնագետների համար։ Իհարկե, շփվելով ֆերմերային տնտեսությունների հետ, կազմակերպիչների հետ կամ տնտեսության ղեկավարների հետ, ինչպես նաև հանդիպելով վարչակազմերին շրջանային, բնականաբար այդ պահանջը առաջադրվում է անասնաբույծ, մասնավորապես անասնաբույժ եւ ագրոնոմ մասնագիտությունների գծով, ինչպես նաև տնտեսության մասնագիտության գծով։ Բնականաբար դա ընդունելի է, քանի որ տարիներ շարունակ գյուղատնտես մասնագետներ չի թողարկվել։ Չի թողարկվել ելնելով Ղարաբաղում ստեղծված իրավիճակից, այսինքն պատերազմական գործողություններից, իսկ այդ ժամանակում թողարկված մասնագետները բնականաբար լիարժեք չեն լինի, քանի որ նրանք այլ առավել կարևոր գործով էին զբաղվում, այսինքն հայրենիքի պաշտպանության հարցով էին զբաղվում։ Իսկ այսօր արդեն մենք փորձում ենք որակյալ մասնագետներ թողարկել։ Միաժամանակ պետք է նշեմ, որ մասնաճյուղում գործող բոլոր մասնագիտությունների գծով համարյա ունենք մասնագիտական կազմ։ Իհարկե, ցավով պետք է նշեմ, գիտական աստիճան ունեցողները քիչ են համեմատաբար, բայց փորձառու մասնագետներ են։ Երկու պրոֆեսոր ունենք, 16 գիտության տեխնացու ունենք, 16 գիտությունների տեխնացուներից մոտ 10-12-ը դոցենտներ են, ունենք բազմաթիվ հայցորդներ։ Այս մասնագիտական դպրոցի կայացման գործընթացում մենք պետք է մեր շնորհակալությունը հայտնենք Մայր բուհի ղեկավարությանը, որոնք ջանք ու եռանդ չեն խնայում կադրեր պատրաստման համար։ Այսօր թվով 10 հայցորդներ ունենք, որոնք ձևակերպված են Հայաստանի պետական ագրարային համալսարանի տարբեր ամբիոններում, եւ նրանց ուսուցման գործընթացը կազմակերպվում է անվճար հիմունքներով, քանի որ կա պայմանավորվածություն, որ իրենք պետք է կադրեր պատրաստեն մեր այսպես կոչված մասնաճյուղի ձևավորման գործընթացը լիարժեք կազմակերպելու համար։ Մասնաճյուղի տնօրենը կառույցը կայացած է համարում, սակայն չի մոռանում նշել անելիքների անհրաժեշտությունն ու խոսել թերացումների մասին։ Այսօր կարելի ասել, որ մասնաճյուղը ինչ որտեղ կայացած է, սակայն ունի բավականին անելիքներ, կան որոշակի պրոբլեմներ լաբորատորիաների հետ կապված, քանի որ ագրարային համակարգի մասնագետը դրանք զուտ լսարանային չպիտի լինի մասնագետի պատրաստումը, այլ պետք է ունենան կահավորված լաբորատորիաներ փորձարկում, սա փորձնական գիտություն է, ընդհանրապես ագրարային ոլորտը դա փորձնական գիտություն է, որ ունենք հողամաս
Այսօր ուսումնափորձական տնտեսություն, մեր դիպլոմնիկները, մագիստրոսները իրենց հետազոտական աշխատանքները, փորձերը կատարում են հենց այդ հողամասում, սակայն իհարկե հողամասի ամբողջ տարածքը բավականին քիչ է, ես հուսում որ հետագայում դա կընդլայնվի, արդեն կսկսի նորմալ աշխատել։ Ուսանողներն այս համաշխարհանում հնարավորություն ունեն իրենց փորձուսուցումը կազմակերպել ինչպես մասնաճյուղին տրամադրած ուսումնափորձնական հողամասում, այնպես էլ հանրապետությունում գործող ֆերմերների տնտեսություններում։ Այսօր Ղարաբաղում խոշոր ֆերմերային տնտեսություններ չկան։ Չկա խոշոր ֆերմերային տնտեսություններ, նույն իհարկե եղածի մենք հնարավորության սահմաններում օգտագործում ենք, միաժամանակ հիմնականում ասենք արտադրական պրակտիկաները անց է կացվում հենց այդպիսի տնտեսություններում, այսօր օրինակ անասնաբուժական մասնագիտությունների գծով անց է կացվում պրակտիկաները նաև տոհմային տնտեսություններում, էկոնոմիկա, ֆինանսները, բանկերում, ագրոնոմիա մասնագիտությամբ, ինչպես մեր ուսումնափորձական տնտեսությունում, այնպես էլ ուրեմն գյուղատնտեսության բնագավառի հիմնարկ ձեռնարկություններում, որտեղ նույնպես կան փորձառու մասնագետներ, այս հարցը շատ թե քիչ լուծումներ ստանում է, Բայց ուղղակի մեզ առավել շատ երևի անհրաժեշտ է ունենալ սեփական լաբորատորիաները։ Նո բնականաբար Շուշի տեղափոխվելու ժամանակային ընթացքում արդեն կձևավորվի լաբորատորիաները, այնտեղ շենքային պայմանները լրիվությամբ ուրիշ են։ Իդեպ շուտով Հայաստանի պետական ագրարային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղը կտեղափոխվի Շուշի քաղաք։ Ժամկետները հստակ չեն, ասում է կառույցի տնօրենը, բայց որ այն լինելու է տարածաշրջանի տեսակի մեջ ամենաժամանակակիցը, նա վստահ է։ Այս հարցում ԼՂ կառավարությունը հատուկ ուշադրություն է հատկացնում։ Լեռնային Ղարաբաղի հանրապետության կառավարությունը արդեն բավականին լուրջ ուշադրություն է դարձնում գյուղատնտեսական համակարգին, այսինքն ագրարային համակարգին, ինչպես նաև մասնաճյուղի գործնեությանը։ Այսօր, եթե տարիներ շարունակ Ստեփանակերտի գյուղատնտեսական տեխնիկում, հետո գյուղատնտեսական քոլեջ, այսօր միջի մասնագիտական կրթական ծրագրերի կենտրոնում երբևիցե ուսանողները չունեին անվանական կրթաթոշակ, այսօր արդեն կառավարության որոշումը մեզ տրվել է 4 տեղ կրթական անվանաթոշակի համար եւ ունենք մեկ, դժբախտաբար մեկ ուսանող առ այսօր, որը օգտվում է այդ արտոնությունից։ Միջի մասնագիտական ծրագրերի կենտրոնում նույնպես ընդունելություն է կազմակերպվում 14-15 մասնագիտությունների գծով առկա հերակա ուսուցման համակարգում, բակալավրում 18-19 մասնագիտությունների գծով առկա հերակա համակարգում։ Այսօր ունենք բավականին մեծ քանակությամբ ուսանողներ, ակադեմիական արձակուրդում գտնվող ուսանողների հետ այդ թիվը հասնում է շուրջ 1650-ի, իսկ գործող ուսանողների թիվը 1420 ուսանողի, սա արդեն սկզբնական այդ շրջանում ինչ-որ միտեղ խոստումնալից է, որ արդեն պետք է գիտակցել, որ մենք ագրարային համակարգում, մեր երկիրը ագրարային երկիր է, գյուղատնտեսական երկիր է, իսկ գյուղատնտեսական երկրում պետք է ունենալ լավագույն գյուղատնտես մասնագետներ, որոնք կարողանան իրենց արտադրանքով ապահովել ամբողջ բնակչությանը։ Այստեղ շատ մեծ ուշադրություն է դարձվում որակյալ կադրեր ունենալու հարցին, ԶՌՏ համագործակցությունը մայր բուհի հետ։ Մեր դասախոսական կազմը անընդհատ պրակտիկ աշխատանքների միջոցով կամ իրենց որակավորումը բարձրացնելու խորհրդատվությունների համար անընդհատ կապված են յուրաքանչյուրը ըստ իր մասնագիտության գծով, այս հարցը նույնպես ընթացքավորված է։ Եվ այսօր միաժամանակ մենք բազմաթիվ դասախոսներ, որոնք չունենք տեղում մասնագետների պակասի պարագայում, մենք հրավիրում ենք մայր բուհից։ 2011 թվականին մասնաճյուղը ընդունել է 390 դիմորդ, այդ թվում 30-ը մագիստրատուրայի բաժնում։ Այսօր համալսարանի ուսանողների ընդհանուր թիվը անցնում է 1,500-ը։ Մասնաճյուղում ունենք նաև մագիստրատուրայի բաժին 4 մասնագիտությունների գծով, դրանք ագրոնոմիա, անասնաբուժություն, էկոնոմիկա, խմորման, գինոխմորման տեխնոլոգիա։ Այդ մասնագիտությունների գծով արդեն ունենք 48-49 մագիստրոս։ Միաժամանակ մագիստրոսներից մենք պատրաստում ենք մեզ փոխարինողներ, որոնք պետք է իրենց գիտական աստիճանները հայցեն մայր բուհում,
արդեն թեմաները լրիվ հաստատված է, կցված են համապատասխան մասնագետներ, որոնք աշխատում են միասին։ Եթե ինչ-որ չափով տեսանելի է կադրերի որակյալ կամ անորակ լինելու հարցը, ապա շրջանավարտների հետագա ճակատագիրը մնում է անորոշ, խոստովանում է Վահրամ Հարապետյանը։ Ապագա մասնագետների հարցում կամ հետագա կադրերի հարցում ցանկալի լինի, որ կարողանան տեղավորվել յուրաքանչյուրը ըստ իր մասնագիտության աշխատելու, միաժամանակ այստեղ նաև մենք բավականին առաջադեմ ուսանողներին կփորձենք օգտագործել նաև մեր բուհում հետագա, ասենք, դասախոսական կազմի համալրման համար, որովհետև այսօր օրինակ անասնաբուժական 5-րդ կուրսում ունենք բավականին լավագույն ուսանողներ, որոնք մրցունակ են ոչ միայն մեր պայմաններում, այլև Հայաստանի Հանրապետության համապատասխան բուհերի ուսանողների հետ, եւ դա իհարկե իմ կարծիքը չի, դա արդեն այն կարծիքն է, որ իրենք իրենց արտադրական պրակտիկաները անց են կացրել մայր բուհի լաբորատորիաներում եւ մայր բուհի ուսումնափորձնական տնտեսություններում, այսինքն Ագրարային համալսարանի, Երևանի պետական Ագրարային համալսարանի ուսումնափորձնական տնտեսություններում, եւ այնտեղ պրակտիկայի ղեկավարների կարծիքն է դա, որ բավականին խելամիտ, խելոք ուսանողներ են, նույնը ունենք ագրոնոմիա մասնագիտությամբ, նույնը ունենք էկոնոմիկա մասնագիտությամբ եւ համարյա բոլոր մասնագիտությունների գծով ունենք ուսանողներ, որոնք մրցունակ են։ Մեր երկրում գյուղատնտեսություն զարգացնել հնարավոր է միայն հնարանում լավ մասնագետներ ընդգրկելու դեպքում։ Խելացի կադրեր ունենալ նշանակում է երաշխավորել եւ զարգացումը։ Սա անխուսափելի է, հավաստում է մասնաճյուղի տնօրենը։ Գյուղատնտեսությունը սա բարդ համակարգ է։ Եվ գյուղատնտես մասնագետը պատրաստելը նույնպես նուրբ գործ է։ Ոչ մեկը չի կարող ասել գյուղատնտեսության զարգացումը ինչպես կընթանա, երբ նրա զարգացման գործընթացի հիմքում ընկած են մի շարք էկոլոգիական գործոններ, բնակլիմայական պայմանների փոփոխություն, ինչպես նաև տվյալ տարածքի առանձնահատկությունները, հողակլիմայական առանձնահատկությունները։ Այս պարագայում արդեն բնականաբար մասնագետների դերը կմեծանա, այսինքն ոչ թե նրանք կարող են ինչ-որ էկոլոգիական գործոն փոխել, այլ նոր մեթոդներ առաջադրել, որը հնարավորություն կտա գյուղատնտեսության հետագա զարգացման գործընթացին, եւ կձևակերպեն, պետք է, այսինքն ձևակերպեն այնպիսի կազմակերպչական աշխատանքներ, այնպիսի չնախատեսված հարցեր քննարկվի, որը հնարավորություն կտա, ասենք, բարձր որակի բերք եւ բարձր քանակությամբ արտադրանք ստանալու։ Այս պարագայում արդեն մասնագետի դերը բնականաբար իր ուրույն տեղն ունի։ Օրինակ, ասենք, ինչպես կարող է երկրում զարգանալ անասնապահություն առանց անասնաբուծ ինժեների, առանց անասնաբուժի, առանց ագրոնոմ մասնագիտության։ Այստեղ ոչ թե գյուղատնտեսությունը պետք է զարգանա միայն մեկ ուղղությամբ, այլ գյուղատնտեսության զարգացման հիմքը պիտի լինի ճյուղային զարգացում։ Այսպես օրինակ, ասենք հացահատիկի արտադրություն կամ հացահատիկային կուլտուրաների արտադրություն եւ անասնապահություն, խաղողագործություն, անասնապահություն, այսինքն ճյուղերը բոլորը, պտղաբուծություն, չգիտեմ եւ այլ, ինչքան գյուղատնտեսության մեջ ճյուղեր կա, այս ճյուղերը բոլորը համատեղ պետքա զարգանան, որպեսզի կարողանանք կազմակերպված եւ զարգացած գյուղատնտեսություն ունենալ։ Իսկ ճյուղերի զարգացումը հնարավորություն կտա եւ արտադրանքի փոխանակում, եւ արդեն շահագրգեր կողմեր կլինեն արտադրանքը էլ ավելի շատ տալ, քանի որ արդեն իրենք համոզված կլինեն, որ իրենց արտադրանքը նպատակին կօգտագործվի։ Նշվեց նաեւ, որ մասնաճյուղում աշխատանքներ են տարվում դասախոսական կազմը երիտասարդ կադրերով համալրելու ուղղությամբ, եւ դասախոսների չաթերն ունեն տարիների փորձ, որ կուտակել են արտադրության բնագավառում։ Իսկ գյուղատնտեսություն ուսուցանելու համար շատ կարեւոր է կայուն փորձ ունենալ։ Ակտիվորեն է կազմակերպվում փորձի փոխանակումը։ Վահրամ Հարապետյանը հուսադրող է համարում այն, որ տարեստարի ավելանում է այս բուհն ընդունվողների թիվը։ 2011 թվականի ընդունելության արդյունքներով Ստեփանակերտի մասնաճյուղը ուներ 1200 ուսանող, իսկ արդեն 12 թվականի արկա հերակա ուրեմն բաշիններում ընդունելությունը բնականաբար բակալավրիատում չկար արկա ընդունելություն կապված դպրոցների շրջանավարտների չթողարկման հետ, բայց միջին մասնագիտականում կար, եւ այսօր մեր ուսանողության քանակը, պատկերացնում եք, հասել է 1400-ից ավել, այսինքն 200 ուսանողով անցյալ տարվա համաչափ այս տարի արդեն ավելացել է։ Սա նույնպես հուսադրող է, որ
վերջապես պետք է ընդունել, որ մենք ագրարային երկիր ենք եւ մեզ համար առավել շատ կարեւոր է ագրարային մասնագիտություն։ Առիթներ եղել է նշելու եւ եւս մեկ անգամ նշենք, որ մասնաճյուղի շրջանավարտներին տրվում է Հայաստանի պետական ագրարային համալսարանի դիպլոմ, բու, որն այսօր արդեն 90 տարեկան է, կարթոճախ, որի հեղինակության հետ հաշվի են նստում աշխարհի շատ ու շատ երկրներ։ Հեռավար ուսուցման կաբինետը ստեղծվել է 2011 թվականից արդեն եւ գործում է 2011 թվականի հոկտեմբեր ամսից։ Հեռավար կաբինետի ձևավորման գործընթացը դա եւ ավելի ճիշտ ձևավորման գաղափարը դա Մայր բուհի ռեկտոր պարոն Թարվերդյանն է եղել, որը հնարավորություն է տալիս այ օնլայն ռեժիմով կազմակերպել բազմաթիվ դասընթացներ։ Ինչպես նաև բացի ասենք Մայր բուհի դասախոսական կազմի կազմակերպած դասընթացներից ուսանողներին տեղում ցուցադրել ունենալ ցուցադրական նյութ, ուրեմն վիդեո ֆիլմեր տվյալ դասընթացին վերաբերող եւ բազմաթիվ այլ ցուցադրական նյութեր, որոնք հնարավորություն են դարձնում, հնարավորություն են տալիս առավել լիարժեք կազմակերպել դասապրոցեսը։ Ավետիք Խաչատրյանն այս կարթաճախում անասնաբուժություն մասնագիտությունն է ուսանում, ասում է սիրում է իր մասնագիտությունը եւ շատ ուրախ է իր ընտրության համար։ Շատ հետաքրքիր մասնագիտությունը ու որը այսօրվա դրության մեր Ղարաբաղում շատ կարելի ասել դիֆիցիտ է գյուղատնտեսությունը։ Դրա համար փորձել եմ խորանամ այս մասնաճյուղով։ Հետագայի համար վստահ է, որ աշխատանք կունենա։ Այսօր նրա համար առաջնահերթը բարձրորակ գիտելիքներ ստանալն է։ Աշխատատեղեր արդեն բացվում են անկախ աշխատավարձից, որտեղ տահալը երկրորդ պլանում է։ Առաջնահերթ գիտելիքներն ուսումն է, որ նրանց հետո պարզ կնի։ Հիմա արդեն ավելի բարձր մակարդակ ու համատություն ուսուցումը, տեխնոլոգիան ավելի փոխված է, համապատասխան 21-րդ դարի, ավելի լավ, ավելի մատչելի է ու ինֆորմացիան ավելի շատ է, քան առաջվան։ Ուսանողներից գոհ է ավագ դասախոս Նոելա Ֆանյանը, ով տարբեր առարկաներ է դասավանդում։ Բոլորը պարտաճանաչ ներկայանում են, սիրում են իրենց մասնագիտությունը, ավարտելուց հետո էլ մեր ուսանողները տարբեր բնագավառում իրենց ցույց են տվել արժանավոր այս մասնագիտությանը աշխատանքի մեջ։ Մեր իմ ուսանողներից արդեն գիտության թեկնածուներ են, աշխատում են 2 տարվա այս կուրսերը համեմատ 14 տարիների հետ, ավելի կազմակերպված, ավելի որակյալ ուսանողներ են։ Բոլորիս քաջածանոթ միանձնավորության եւս կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արտակ Գուլյանին նույնպես հանդիպեցինք հենց դասապրոցեսի ընթացքում։ Սա առիթ էր եւս մեկ անգամ գյուղատնտեսության ոլորտում կրթված համուտ մասնագետների անհրաժեշտությունը կարևորելու համար։ Վերջինս ապակա գյուղատնտեսներին սովորեցնելու գործում կարևոր է համարում ինչպես պրակտիկան, այնպես էլ դիդակտիկ ուսուցումը։ Այստեղ կան ցուցադրական նյութեր, պլակատներ, նկարներ, բույսեր, սերմեր, ցանկաշրջանառության սխեմաներ եւ այլն, համենայն դեպս ագրոնոմիական գիտությանը վերաբերող եւ խիստ անհրաժեշտ ցուցադրական նյութեր, որոնք էլ ուսումնական գործընթացում պարբերաբար նրանց պետք են գալիս եւ միշտ էլ նրանց աչքի առաջ են կամ արտագրոն վերցնում են կամ պարզապես սովորում են։ Ես այս կուրսին, ինչպես եւ բոլոր ագրոնոմներին, դասախոսում եմ առարկաներ, որոնք այսպես ասած օրգանապես իրար հետ կապված են։ Դա գենետիկան է, որը սելեկցիայի, սերմնաբուծության, բուսաբուծության տեսական հիմքներին է ներկայացնում։ Դա բնականաբար սելեկցիայի սերմնաբուծություն առարկան է, բուսաբուծություն առարկան է, որը անմիջապես կապ ունի երկրագործության հետ, որտեղ ամեն մի բույսի համար մշակության կանոնները իմանալու տեսակետից ես տալիս եմ նաև երկրագործությունից տվյալ մշակաբույսի համար հողի նախապատրաստման գործընթացը եւ վերջապես երկրագործությունը։ Հիմա հերակա ուսուցման 4-րդ կուրսի ուրեմն ուսանողությունն է, որոնք փաստորեն մի տարի հետո արդեն պետք է ավարտեն, այս տարի նրանք ստանում են ավարտական դիպլոմային աշխատանքներ կատարելու թեմաները։ Պրոֆեսորը հաճելի է համարում, որ գյուղատնտեսության տարբեր ասպարեզներում հանդիպում է իր շրջանավարտներին, ովքեր կայացած ձեռներեսներ են արդեն, ասում է, ավելի է ոգևորվում։ Իրոք Արցախի համար ռազմավարական ուղղությունը դա գյուղատնտեսությունն է։ Իսկ գյուղատնտեսության մեջ
Arașnahirtă, da, agronomiane, da, ștavaruțiune, voră, voci mi-a în hațove apahom, e bănac țane, e mrața și ciugări în anasna pahuțane. Al na e ok nume vorpezi anasna pahuțiune zargana, e anasna pahaca, mătecnerii arta druțiune avelana. Uremen, arașin hertin, mez petken, Helați, helamit, hoctagorțoner, agronomner, e bânacanabar, anasnapahner, vor rog pet că așa te înzerg, zerchitavați. Aranț anasnapahuțan, zargațați anasnapahuțan, arcaiuțan, dar ștavaruțin mi-a comandat zarganal și caro. Eu hakaracă, zargațați, dar ștavaruțin ne vor caro, că n-ai năpastel vor peze anasnapahuțină, e vă zargațum apări u. Anasna pahakan mătărkneri artadurության ծավալների մեծացում ապահովի։ Մեր դժվարությունը այն է, որ կարողանանք այս երիտասարդությանը սովորեսնենք, որ նրանք պետք է սովորեն, որ նրանք իմանան, որպես դա պարտադիր ատրիբուտ, այսպես ասած, նրանք եկել են սովորելու եւ պետք է տիրապետեն։ Չեն կարող ասել համատարած է արդյոք թե ոչ, սակայն ուսանողներից ոմանք նշեցին, որ իրենք այստեղ են եկել սովորելու, գիտելիք ստանալու, լավ մասնագետ դառնալու մտադրությամբ։ Ունեմ փորձ, հիմա գիտական մասներ պակասում, եկել եմ վրացնեմ բաց թողածը, ամեն քանի որ ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որ այդ պատերազմյան տարածաշրջանը, և չկա վստահություն, որ մի 10-20 տարի հետո նորից չի կրկնվի, ապա պետք է ունենալ շատ ուժեղ զարգացած տնտեսություն։ Տնտեսության զարգացման համար պետք է ունենալ նախ գրագետ մասնագետներ, մեր կլիմայական բարենպաստ պայմանները օգտագործելով կարող շտկել այդ բասը, բաց թողնածը։ Հուսանք ու հավատանք, որ մեր հանրապետությունում գործող այս բուհն իսկապես կծառայի իր առաքելությանը և տարիներ հետո մենք հպարտանալու առիթ կունենանք նրա հաջողություններով, ունեցած փայլուն գյուղատնտեսներով։